Սիրելի մասիվցիներ, ողջունում եմ ձեզ։ Չգիտեմ, գիտեք թե չէ, տարիներ շարունակ ես այստեղ եմ դպրոց եկել, այստեղ եմ ստացել կրթություն, բայց ստացել եմ երկու կրթություն։ Առաջինը դպրոցի կրթությունն էր, որի համար շատ շնորհակալ եմ իմ դպրոցին։ Եվ երկրորդը կյանքի կրթությունն էր։ Կյանքի կրթության ամենակարևոր դասը խոսքին տեր կանգնելու դասն էր։ Մասիվում իմ դպրոցի տարիներին դու չես կարողացել, իրավունք չես ունեցել, հնարավորություն չես ունեցել, խոսքին տեր չկանգնես, որովհետև լավ չեր լինի։ Բայց Հայաստանում այսօր ուրիշ իրավիճակ է։ Հայաստանում այսօր խոսքի տեր կանգնելը քաղաքականության մեջ անօրինակ բան է։ Անօրինակ բան է, որովհետև մարդը կարող է այսօր մի բան ասել, վաղը ուրիշ բան, մյուս օրը երրորդ բանը։ Ցավոք, պատասխան հարցնող էլ չկա։ Պատասխան հարցնում է միայն Հայաստանի քաղաքացին, պատասխան հարցնում է երևանցին, այս քաղաքում հիշում են ամեն ասածը ու պատասխան են պահանջում, ոնց որ մեզանից են պահանջել դպրոցում կրթություն ստանալու տարիներին և դպրոցից դուրս կրթություն ստանալու տարիներին։ Բայց մի բան ասեմ, հենց այդ պատասխան չպահանջելը, հենց այդ առանց հիմք խոսալը բերես նրան, որ մեր երկիրը ամեն տարի նույն դասարանն է մնում։ Այսօր, երբ քայլում էինք 5-րդ մասիվում, խանութներից մեկում Տիկին Գոհարի հետ խոսացի, ասեց, գիտես, ասեց, ես էլ եմ երազում փոփոխության մասին, այս կառավարության հետ չեմ հավատում, բայց ամեն անգամ նոր մարդ է եկել, ինչ-որ բան է խոստվել ու չի արել, հոգնել ենք։ Քաղաքական գործիչները մի հատ հատկություն ունեն, իրանք ասում են ու տեր չեն կանգնում։ Եթե իրենք մեծանային մասիվում, դժվար դա լավ ստացվեր իրանց մոտ, բայց իրենք մեծացել են երևի ուրիշ տեղեր, կամ բակ չեն իջել, բայց կարևոր բան կա։ Խոսքի տեր պետք է կանգնի քաղաքական գործիչը, եթե ուզում է, որ ժողովուրդն էլ իր խոսքի տերը կանգնի, իրեն աջակցի։ Հիմա մենք մնացել ենք նույն դասարանում, մեզ պետք է դասարան փոխվել։ Դեռ 30 տարի է գալիս ենք և դեռ 30 տարի մնացել է մի հարց, աշխատատեղերի հարցը մեր հայրենիքում, նորմալ վարձատրվող աշխատատեղերի հարցը։ Եթե այդ հարցը այսօր լուծված լիներ, մենք ուրիշ բանից կխոսեինք, բայց 95 թվին, 98 թվին, 2005 թվին, 2008 թվին, 2015 թվին, 2018 թվին, այմարդ նույն դասարան ենք, աշխատատեղերի մասին ենք դեռ խոսում, որովհետև չկա տնտեսագետ ղեկավար։ Մեր երկրի հարցը լուծելու համար մեզ պետք է տնտեսական գործիչ, տնտեսագետ ղեկավար։ Այսօր այս մարդը, ով մինչև այս մարդը չէ, մյուս մարդը, չի զբաղվել քաղաքականությամբ, ցանկություն է հայտնել զբաղվել իր երկրի շենացման փոփոխությամբ։ Երբ ասեմ իմ երկրի շենացման, մի քիչ քաղաքական է հնչում, բայց ինքը քաղաքական գործիչ չի, իր խոսքերը որ լսեք, քաղաքական գործիչների նման չի ֆռացնում։ Ինքը կարճ է խոսում, ուղիղ է խոսում, բայց դրանից հետո գործ կա։ Հիմա մենք պետք է այս դասարանը անցնենք, մենք 7-րդ դասարանը պետք է անցնենք 8 ընդունվենք։ Եվ դրա համար պետք է փոխենք երկրի առաջնորդին։ Վերցնենք մի առաջնորդ, որ աշխատատեղերի հարցը կլուծի, որ մասիվից ծերից մինչև ստեղ եկանք 5 հատ աղբավայր տեսանք մեր ոտքերի տակ։ Բակերի մեծ մասը իմ մանկության, որ տեսել եմ, այդ բակերն են։ Փոփոխություն չկա, իսկ դա հեշտ փոփոխություն է։ Ուժեղ ղեկավարի համար, հզոր հնարավորություն ունեցող ղեկավարի համար, հեշտ փոփոխություն է, այդ փոփոխությանը մենք բոլորով կարանք հասնենք միայն 20 օրվա մեջ, բոլորս պետք է պայքարենք, բոլորս պետք է աշխատենք,
երեք մի հարցազրույցի ժամանակ ասում են, եթե ձեր մոտ չհաջողվի, մեր երկու մեծ խնդիրներ կլինի։ Ես էլ պատասխանում եմ, ինչու պետքա չհաջողվի, եթե բոլորս պետքա պայքարենք։ Պետք չկա, չկա, չստացվեն չկա, պայքարենք, հարևանների հետ, ծանոթների հետ, ասեք ժողովուրդ, 35 տարի ձեզ տարբեր բաներ են խոսք տվել։ Չի եղել մարդ, ով քաղաքական գործիչ չի։ Հիմա մարդ եկել, ով քաղաքական գործիչ չի, տնտեսական գործիչ է, ով ամենալավը հասկանում է, ոնց էդի անի։ Չկորցնենք այս շանսը, որ հետո չասենք, սենց կարար լիներ, նենց կարար լիներ։ Մեկ է մի բան եմ ուզում ասեմ, այս թեմայից դուրս։ Հայաստանում մենք ունենք մի պաշտպանության նախարար, պարոն Պապիկյանը։ Ես ինքը մի քանի անգամ մեզ անդրադարձել է վերջին ժամանակները, բայց քանի որ մեր երկրի պաշտպանության նախարարն էր, չէինք ուզում անդրադառնային։ Ամեն դեպքում մեր ժողովուրդը, մեր զինվորները իր կառավարման տակ են ծառայում։ Ու չէի ուզում անդրադառնալ։ Սուրեն ջան, ամեն անգամ ես չեմ ուզում անդրադառնամ, դու էլի մի բան ես ասում, չեմ ուզում անդրադառնամ, էլի մի բան ես ասում։ Մի արա։ Դու Վահագը չես, դու են մյուս տղեն չես, դու յուղի նորմալ տղա ես, մի արա տենց բան, իրանք ոչ գեղ ունեն, ոչ պապ ունեն, ոչ բեղ ունեն։ Մի հատ պայուսակ են վերցնելու գնա, մենք մնալու ենք, ու իրար նայելու ենք, մի արեք տենց բաներ, ուրիշ բան չեմ ասում, դեր։ Շնորհակալ եմ Մասիմցիներ ջան, նկարվենք